Հայաստանի տարբեր մարզերի համայնքային խմբեր երկու տարի է հմտանում են մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում։ Հայաստանի Հելսինկյան կոմիտեն և Քաղաքացիական հասարակության ինստիտուտը, Վորլդ Վիժըն միջազգային կազմակերպության հետ համատեղ իրականացնում են համայնքների ձայնը, հանուն մարդու իրավունքների պաշտպանության ծրագիրը։ Ծրագրի շրջանակներում Հելսինկյան կոմիտեն, Վորլդ Վիժընի տարածքային զարգացման գրասենյակների աշխատակիցների համար մարդու իրավունքների պաշտպանության թեմայով դասընթացներ է կազմակերպում։ Երկու տարվա ընթացքում համայնքային խմբերը սովորել են ոչ միայն տարբերակել մարդու իրավունքների խախտման դեպքերը, այլ նաև մոնիթորինգի միջոցով ուսումնասիրել դրանք և լուծման ճանապարհներ փնտրել։ Համայնքային խմբերն աշխատել են Հայաստանի 6 մարզերի 12 համայնքներում։ Սպասում եմ, որ արդեն մայիսի կեսերից հունիս-հուլիս ամիսներին պետք է իրականացնեն այդ ճահերի պաշտպանությունը ամեն մեկ իր համայնքում։ Թիվեր շատ կան, օրինակ նույն երեխաների դուրս մնալը, կրթությունից դուրս մնալը, որը պարտադիր է, պատճառները շատ պատճառներ կա, սոցիալական վիճակի հետ կապված, կախտրական վերաբերմունքի հետ կապված խնդիրներ կա, որ ընդհանրապես անտեսված են այդ ընտանիքները, այսինքն բազմաթիվ խնդիրներ կա եւ պետությունը պարտավոր է մասնավորապես մարզպետարանը իր հատուկ կառույցներով, համայնքը դպրոցները եւ այլն այդ հարցը լուծել։ Մյուս խնդիրներից է, ասենք, շաքարի դիաբետով հիվանդների խնդիրները, ասենք, որ իրականացրել են Շիրակի մարզում Գյումրիի խումբը։ Ծրագրին մասնակից խմբերը հիմնականում ուսումնասիրել են երեխաների իրավունքների խախտման դեպքերը։ 9 թիմից 7-ը դիտարկել են երեխաներին առնչվող թեմաներ՝ կրթական, առողջապահական, սոցիալական եւ այլն։ Մոնիթորինգը իրականացրել են Գավառի տարածաշրջանի 3 համայնքներում, բացահայտել ենք պարտադիր կրթական process-ից լրիվ կամ մասնակից դուրս մնացած երեխաների 6 դեպք։ Հիմնական սոցիալական անապահովության պատճառով են երեխաներ դուրս մնում, օրինակ ձմռան ցրտի պատճառով, երբ երեխան կոշի կամ հագուս չի ունենում, ստիպված մնում է տանը։ Իսկ ծնողները ուղղակի հնարավորություն չունեն աջակցելու, որպեսզի երեխան ունենա համապատասխան հագուստ ու մշտապես աճի դպրոց։ Կա դեպք կամ դեպքեր, երբ երեխան հաշմանդամության կամ առողջական տարբեր խնդիրների պատճառով չի հաճախում դպրոց։ Վորլդ Վիժըն կազմակերպության Ալավերդու տարածքային զարգացման ծրագրի մասնակիցները փորձել են գտնել հանրակրթությունից դուրս մնացած երեխաների Ալավերդու տարածաշրջանի Աղթալա, Այրուն, Քարինջ և Արևածաղ համայնքներում։ Խնդիրներն այս 4 համայնքներում գրեթե նույնն են։ Ավելի շատ են մեր մոտ դեպքերը, շահառու համայնքներում դեպքերը ավելի շատ են, երբ երեխաները ուղղակի չեն հաճախում դպրոց կամ երկար բացակայություններ ունեն սոցիալական որոշակի պայմաններից ելնելով, բայց շեշտը դրված է ավելի շատ ընտանիքի եւ համայնքի կողմից ուշադրության պակասի, այսինքն կրթությանը ուշադրության պակասի վերաբերյալ։ Ունեցել ենք դեպքեր, երբ երեխան ուղղակի ամառային այդ աշխատանքներին ընտանիքին օգնել է եւ բացակայություններ ունեցել բավականին, սակայն մեր սոցիալական համայնքի սոցիալական աշխատողների եւ հոգաբարձության եւ խնամակալության հանձնաժողովի ջանքերով կարողացել ենք երեխային վերականգնել դպրոցում։ Հայտնաբերված բոլոր խնդիրները տեղ են գտել ամփոփիչ զեկույցում։ Ծրագրի պատասխանատուներն ասում են, որ ամփոփիչ զեկույցը մի փաստաթուղթ է, որը կարելի է ներկայացնել իրավասում արմիներին հայտնաբերված խնդիրները ցույց տալու եւ դրանց համար լուծման ուղիներ գտնելու համար։ Փաստորեն ծրագրի հաջորդ փուլը պիտի լինի այդ մոնիթորինգի արդյունքում հայտնաբերված խախտումների, ընդհանրապես իրավիճակի հետ կապված խնդիրների բացերի, շահերի պաշտպանություն, իրազեկության բարձրացում եւ այլն նման ուրեմն աշխատանք համայնքներում։ Ուղղակի ոչ թե դուրս գալ եւ հանրությանը ասել, որ խնդիր կա, այլ ասելու հետ միասին նաեւ ներկայացնել հստակ տվյալներ, վերջին տվյալներ, այսինքն մոնիտորինգը իրականացվել է 2011 թվականին, այսինքն դրանք լրիվ թարմ տվյալներ են, որոնք կարող են հստակ օգտագործվել։ Նատալիա Հուսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։